Հայկական ժամանակ օրաթերթին տված հարցազրույցում անդրադառնալով այն հարցին, թե ինչպես է վերաբերում պատվիրակությունների մակարդակով կոնգրեսի եւ իշխանության միջեւ երկխոսության գաղափարի նկատմամբ հանրապետականի դրսեւորած մեր ժողական կեցվածքին, Հայաստանի առաջին նախագահ ՀԱԿ ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է. Որոշումների կայացման գործում զրոյական դերակատարություն ունեցող անձանց կարծիքը տվյալ պարագայում որևէ նշանակություն չունի։ Հետևաբար, քանի դեռ իր տեսակետը չի արտահայտել Սերժ Սարգսյանը, անիմաստ է այդ մասին որևէ բան ասել։ Միայն պետք է նկատի ունենալ, որ երկխոսությունը ոչ այնքան կոնգրեսին, որքան իշխանությանն է անդրաժեշտ։ Ուզում են թող երկխոսեն, չեն ուզում մեղքը իրենց վիզը, եզրափակում է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Նշենք, որ առ այս պահը պատվիրակությունների միջոցով երկխոսելու Տեր-Պետրոսյանի առաջարկին բացասաբար արձագանքել են իշխող հանրապետական կուսակցության փոխնախագահները, կուսակցության մամուլի խոսնակը և նախագահ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանը։ Ըստ էության, հենց այս անձանց կարծիքը որոշումների կայացման գործում զրոյական համարելով Տեր-Պետրոսյանը սպասում է նախագահ Սերժ Սարգսյանի արձագանքին, սակայն երկրի նախագահը դեռևս չի շտապում որևէ հայտարարություն անել։ Փոխարենը նախագահի ղեկավարած հանրապետական կուսակցության քաղ խորհրդի անդամ պատգամավոր Արտակ Զաքարյանը այսօր արձագանքելով Տեր-Պետրոսյանի հայտարարությանը Ազատություն ռադիոկանալի զրույցում նշեց, որ հանրապետականը իդեմս կուսակցության խոսնակի այս հարցի շուրջ իր դիջքորոշումն արդեն արտահայտել է։ Արդյոք հանրապետականի խոսնակ Էդվարդ Շարմազանովի տարածած հայտարարությունը կարելի է ընդունել իբրև Սերժ Սարգսյանի դիրքորոշում, Արտակ Զաքարյանն ասաց, թե ուսակցության դիրքորոշումն է բնականաբար ուսակցության ղեկավարի հետ համաձայնեցված է դիրքորոշում։ Գոյություն ունեն երկխոսության բազմաթիվ ձևեր, մոտեցումներ։ Այն ձևը, միակ ձևը, որ առաջարկում է ՀԱԿ-ը, դա նշանակում է ի սկզբանե չցանկանալ գնալ երկխոսության։ Հնարավոր է արդյոք, որ Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու արդյունքում ազատ արձակված ընդդիմադիրների արդարացման գործընթաց սկսվի, հարցրեցի արդարադատության նախարար Հրայր Թովմասյանին։ Համաներման ակտը նման բան չի ենթադրում։ Համաներման ակտը չի ենթադրում, որ նրանց ինչ որ մեկը պետք է արդարացվի, դա միանգամայն այլ ընթացակարգեր է։ Նոր հանգամանք, նոր Երևան եկած հանգամանք, եւ կարող են փորձել այդպեսի բան անել։ Համաներումը ենթադրում է, որ տվյալ մարդիկ, այսինքն չի առնչվում համաներման ակտը նրանց հանցագործ լինելուն թե չլինելուն, կան կանխավարկած, որ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ կա, նրանք համարում են այդպեսի, այսինքն նման որևէ ընթացակարգ չի ենթադրում։ Հիշեցնեմ, որ մայիսի 27-ին ուժի մեջ մտավ համաներման մասին որոշումը եւ արդեն հունիսի 7-ի դրությամբ արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներից ազատ է արձակվել 419 դատապարտյալ, կրճատվել է 25 դատապարտյալի պատժաչափը։ Համաներման արդյունքում ազատ արձակվեցին նաեւ 2008 թվականի հետընտրական իրադարձությունների առնչությամբ կարանավորված ընդդիմադիրները։ Հայազգային կոնգրեսի իրավական աջակցման կենտրոնի ներկայացուցիչ Արմեն Խաչատրյանը վստահ է, որ համաներմամբ ազատ արձակված ընդդիմադիրների ռեաբիլիտացիա վաղ թե ուշ լինելու է։ Ուշ թե շուտ Հայաստանի վերջի 3-4 տարիների ընթացքում ապօրինի դատապարտված անիրավի մեղադրանքներով ապօրինի դատապարտված քաղ բանտարկյալները արդարացվելու են օրենքի ուժով եւ այդ բոլոր դատական ակտերը դեկանվելու են։ Արմեն Խաչատրյանի խոսքով բազմաթիվ քաղ բանտարկյալների գործերով գանգատները այսօր գտնվում են եվրոպական դատարանում։ Մենք սպասում ենք այդ գանգատների պատասխաններին, իսկ արդարացման գործընթացը իրավական ճանապարհով կավարտվի այն պահին, երբ որ եվրոպական դատարանը այդ գանգատներին կպատասխանի եվրոպական դատարանի վճռով։ Այսօր Երևանի կենտրոն քրեակատարողական հիմնարկից պատժաժամկետի ավարտման կապակցությամբ ազատ արձակվեց 2002 թվականից ի վեր բանտում գտնվող թուրքագետ թարգմանիչ Մուրադ Բոջոլյանը։ Մուրադ Բոջոլյանը, հիշեցնենք, Թուրքիայի օգտին լրտեսության մեղադրանքով 2002 թվականին դատապարտվել էր 10 տարվա ազատազրկման։ Ինքը Բոջոլյանը, սակայն, իրեն մեղավոր չի համարում։ Հարազատների հետ ողջագրվելուց հետո Մուրադ Բոջոլյանը պատասխանեց Ազատություն ռադիոկայանի մի քանի հարցերի։ Պարոն Բոջոլյան, դուք ինքներդ ձեզ քաղ բանտարկյալ համարում եք։ Քաղ բանտարկյալ լինելու հանգամանքը ոչ թե ինքը անձն է որոշում, հասարակությունը, որը դալիս է գնահատականը։ Ինձ թվում է, որ այս տարիների ընթացքում հասարակության զգալի մի մասը հասկացել է, թե որն է ճշմարտությունը։ Հիշեցնենք նաև, որ թուրքագետի նախկին պաշտպանը դեռևս 2002 թվականին հայտարարում էր, որ Բոջոլյանն իր մեղքն ընդունել է ընդամենը այնքանով, որ առանց հայաստանյան համապատասխան մարմիններին տեղակ պահելու համագործակցել է թուրքական TV6 հեռուստալիքի հետ։
Այդուհանդերձ մարդու իրավունքների եվրոպական դատարանը 2009 թվականի նոյեմբերին մերժել էր Մուրադ Բոջոլյանի հայցը, այդպիսով ուժի մեջ թողնելով Հայաստանի դատական ատյանների վճիռները։ Եվրոդատարանի հարցը հայցը մերժելը շատ հանելուկային պատմություն ունի, և ես մտադրեմ այդ հարցով հետագայում զբաղվել։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչ Գևոր Կոստանյանը երեք հայտարարել է, որ Եվրախորհրդի նախարարների կոմիտեի նիստում հունիսի 8-ին պաշտոնապես արձանագրվել է, որ Հայաստանը կատարել է +1 հեռուստաընկերության գործով եվրոպական դատարանի վճիռը և գործը համարել վերջնականապես փակված։ Հեռուստաընկերության ղեկավար Մեսրոպ Մովսեսյանը այսօր Ազատություն ռադիոկանի հետ զրույցում ասաց, որ նախարարների կոմիտեից որևէ պաշտոնական գրություն չեն ստացել։ Նախարարների կոմիտեի գնահատականը դեռ ընդհանրապես պարզ չի, այն ինչ որ ներկայացրել է պարոն Կոստանյանը, ես համարում եմ, որ ժամանակից շուտ է և դա էլ եմ հասկանում, սա նախապատրաստում են կանաչ ճանապարհ Սերժ Սարգսյանին դեպի ԵԽԽՎ նիստ, որտեղ ելույթը պետք է ունենա, և ուզում են ցույց տալ, ինչքան մաքուր է նա գնում այդ ելույթին։ Գևոր Կոստանյանը այսօր մեր ռադիոկայանին փոխանցեց, որ որոշումը կհայտնվի Եվրախորհրդի կայքէջում առաջիկա 10 օրերի ընթացքում կանոնակարգի համաձայն։ Կոստանյանի խոսքով +1-ը կարող է և չստանալ որևէ ծանուցում, քանի որ կոմիտեն նման պարտավորություն չունի, իսկ ինքը որոշման մասին անձամբ է տեղեկացել մասնակցելով Ստրասբուրգում կայացած նիստին։ Մեսրոպ Մովսեսյանը պնդում է, որ Եվրոպական դատարանի վճիռը կատարված չէ, ընդգծելով, թե դրամական փոխհատուցումից զատ դատարանը պարտավորեցրել էր Հայաստանին անցկացնել հաճախականությունների թափանցիկ մրցույթ, ինչը +1-ի ղեկավարի խոսքով տեղի չի ունեցել։ Չի անցկացվել արդար և չի անցկացվել թափանցիկ, չի տվել հնարավորություն հավասար պայմաններում լինել։ Սա պատմության մեջ հայոց կաթողիկոսի հովվապետական առաջին այցն է վիրահայոց թեմ։ Հայոց Վեհափառին այսօր հայ վրացական սահմանագլխին անձամբ դիմավորեց վերածուղափառի եկեղեցու պատրիարք Իլիայի երկրորդը։ Նրանք բարեմաղթանքներ փոխանակեցին և երկու երկրների հոգևոր պատվիրակությունները շարժվեցին դեպի Թբիլիսի։ Մենք ուրախ ենք, որ ձեզ հետ միասին պիտի մեր օշնությունը բաշխենք մեր զավակներին։ Մե մոխարուլի վար մտքու ընտաներ տածքում դա չենի լոցակուրտը։ Սամանի վերացական կողմում անմիջապես Մաքսակետի մոտ Հայաստանի և Վրաստանի դրոշներով երկու երկրների հոգևոր առաջնորդներին դիմավորելու էին եկել բնակիչներ։ Ամենայն հայոց կաթողիկոսը հովապետական իր խոսքն ուղղեց ներկաներին։ Այդպես միաբան, մի հոգի, մի սիրտ, մի կամք։ Իհարկե սա կարող է նրանով, որ հույս ունենք, որ երկու հիմնական հարցեր, նույնիսկ երեք, այս ընթացքում կքննարկվեն։ Դրանցից մեկը վիրահայոց թեմի պատմական եկեղեցիների վերադարձի հարցն է և նրանց այդ տաճարների ֆիզիկական վիճակին։ Նրանք շատ գտնվում են վատ վիճակում այսօր այդ հարցերի լուծման։ Մյուսը կարգավիճակի հարցը, որը ոչ միայն վիրահայոց թեմին է վերաբերում, այլ նաև ընդհանրապես կրոնական համայնքներին Վրաստանում։ Այսօր առավոտյան Նաիրիտ գործարան փակ բաժնետիրական ընկերության մի քանի տասնյակ աշխատակիցներ բողոքի ակցիային սկսել Հայաստանի նախագահի նստավայրի դիմաց, պահանջելով իշխանություններից միջամտել, որպեսզի իրենք կարողանան ստանալ վերջին 3 ամիսների իրենց աշխատավարձը։ Արդեն 4 ամիսը փոխենք։ Եթե աշխատում ենք գործարանը, աշխատում ենք։ Եթե աշխատում ենք, գողը տվեք, չէ, ասեք հաջողություն ձեզ, գնացեք, գործ արեք, ապրեք։ Մեր ակնկալիքն էնա, որ մեր երկրի ղեկավարը մեզի օգնի։ Մենք ճարահատված եկել հասել ենք իր մոտ, մենք էլ գնալու տեղ չունենք։ Նախագահի նստավայրում նախագահի վերահսկողական ծառայության պետ Հովհանես Հովսեփյանի հետ մոտ 1 ժամ տևած հանդիպումից հետո Հրաշ Թադևոսյանի գլխավորած պատվիրակությունը վերադարձավ։ Պարոն Հովսեփյանը ասաց, որ Կարեն Կարապետյանն ազբաղում Նաիրիտով հիմնականում աշխատակազմի ղեկավարը, այս պահի դրությամբ նա կառավարության նիստի է մասնակցում, փոխանցել է Կարապետյանը, որ Հովսեփյանը մեզ տեղյակ պահի, որ ապագա 15 օրվա մեջ մեր Նաիրիտի ընդհանուր փաթեթի հարցը լուծվելու է, այդ թվում և աշխատանքի հարցը, և աշխատավարձի հարցը։ Ոնց կարող է բավարարել, 15-ը գնացեք, հազմի կերեք, միջև տնակի չարել։ Ջերի
գազի, լույսի փողապետ ուծել չէ։ Բայց հիմա անջատելու են, գալու են անջատեն, ասեն գնաց այն գոնե տարեն փոշտերը, ասեն մեր փողերը բանգում է, հետո կտան կտան։ Սուրճի շուկայում տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ուսումնասիրությունները բաժանվում են երկու մասի՝ հատիկավոր և աղացած սուրճ։ Վերջինում գերիշխող են ճանաչվել Ալեքս Գրիկ, Արմեն Համիկ և Ռոյալ Արմենիա ընկերությունները, որոնք ըստ հանձնաժողովի իրացման ծավալներով միասին զբաղեցնում են այս ոլորտի մոտ 73%-ը։ Հանձնաժողովի որոշմամբ հատիկավոր սուրճի շուկայում գերիշխող դիրք ունեն Կաֆե դյու Բրազիլ, Grand Candy և Viva Argo ընկերությունները, որոնք իրացման ծավալներով զբաղեցնում են շուկայի 85.66%-ը։ Ազդակը եղավ այն, որ մոնիտորինգի արդյունքները ցույց տվեցին, որ այստեղ տեղի ունեն որոշակի գնային փոփոխություններ։ Հետևաբար հանձնաժողովը չէր կարող չանադառնալ այս շուկայի ուսումնասիրությանը, առավել ևս, երբ որ նա շուկայի ուսումնասիրությունը իրականացվել է 2006 թվականին։ Եթե ուսումնասիրությունների արդյունքում պարզվի, որ գերիշխող դիրք ունեցող ընկերությունները սուրճի գներն անհիմն են բարձրացրել, ապա նախկինում, եթե տնտեսվարող սուբյեկտը գերիշխող դիրքի խախման համար միայն բավարարվում էր, այսպես ասած, տուգանքի չափով, ապա այս դեպքում հավելյաշահավետները միանշանակ հետ են կանձվելու, այնպես որ բացի տուգանքներից ընկերությունը բավականին մեծ վնասներ կտրի։ Աղացած սուրճի շուկայում գերիշխող ճանաչված Ռոյալ Արմենիա ընկերության ներկայացուցիչ փաստաբան Գևորգ Մինասյանի կարծիքով հանձնաժողովի հրապարակած թվերը հիմնավորված չեն։ Այսօր ես տեսա մի նոր մարմին, որտեղ կոռուպցիոն ռիսկերը իրենց գործնության առումով չափազանց մեծ են։ Եթե նույն խախտման համար նախատեսվում է պատիժ, տուգանք 5 միլիոնից 200 միլիոնի չափով, սա ոչ այլ ինչ է, քան կոռուպցիոն չափազանց մեծ ռիսկ։ Սա չտեսնել չի կարելի։